Հիմա եկեք նայենք ինչ ունենք մենք գյուղմթերքի արտահանումով։ Մենք ընդհանուր առմամբ այսօրվա դրությամբ ունենք արտահանման 13.8% աճ նախորդ տարվա դրությամբ։ Ընդ որում կոնկրետ ուղղություններով ծիրանի դեպքում 25.5% աճ, սալորի դեպքում 61.1% աճ, դեղցի դեպքում 87.1% աճ, կեռասի դեպքում 123% աճ, տանձի դեպքում 245% աճ, ես այս թվի վրա ուզում եմ հատուկ ուշադրություն, տանձի արտահանման թիվը, լոլիկի դեպքում 12% աճ, պղպեղի դեպքում 62% աճ, կաղամբի դեպքում 843% աճ, սմբուկի դեպքում 72% աճ, ծաղիկը հատով ծաղիկը 6.4%-ով է արտահանումը աճել, իսկ տոննայով 116%-ով է արտահանվել։ Եվ հիմա տեսեք, որ ես օրինակ շատ չեմ խորացել թվերի մեջ, բայց տեսնելով տանձի 245% արտահանման աճը ես գալիս եմ հետևյալ եզրակացությամբ։ Սովորաբար նախկինում ինձ միշտ զարմացնում էր, ինձ համար անակնկալ էր, երբ որ ես դա առաջի անգամ իմացա, որ ամենաշատ Հայաստան ներկրվող մրգերից է տանձը, ամենաշատը ինձ համար սա անակնկալ էր, բայց արտահանման այս թիվը եւ այն, որ մենք ոչ մի անգամ չենք լսել արտահանման խնդրի մասին եւ այս թիվը, սա ես 90 եւ ավել տոկոս վստահ եմ, ամբողջ ինտենսիվ այգիներում աճեցված տանձն է, որը ստանդարտին համապատասխանում է բոլոր առումներով եւ որ ուղղությամբ ուզեն կարող են արտահանել, որովհետեւ արտադրանքը համապատասխանում է բոլոր ստանդարտներին։ Նույնը կարող եմ ասել կեռասի մասին, որովհետև մենք մարզային այցերում ես արդեն գիտեմ էլ մոտավորապես որ այգիներից է այս ամեն ինչ դուրս գալիս։ Մենք մեր մարզային այցելությունների ընթացքում այս այգիներից շատերում եւ կեռասի եւ տանձի եղել ենք եւ մենք պետքա այս իրավիճակի նկատմամբ մեր վերաբերմունքը նույնպես փոխենք։